Բրոդի նախատեսան 25,000 լարի օգնելու բան, եթե նորեն կարելով կասին տուն կարնենք քեզի օրեսիկ վերանորոգին, բայց հեսիկ էլ դիտի մետական մենարդի պետությանը։ Ես է իմ ուժերով ծիշկանոք այն այս հավերիլ է են երշտը կրետի տարար պատվալ սարքեի։ Հավերը Չքանդելի էլի կեսը հալալ քանդվի դի, որովհետև արդեն սաղ վարդի պես պասվիլ է։ Մեբելը չարդ կարսը, սենքա մեբելը, պլազմինին ես տելևիզորս վերնոր 10 առաջ է եղել, կամպյուտերը, ախվեր ճանշտը, կրետի տարած պարասելը հոտ է չի